Բարև ձեզ, ես Մարիատան եմ։ Այսօր ձեզ կներկայացնեմ մեր խաղի մասին, որը ստեղծել ենք իմ դասընկերուհի Անգլինայի օգնությամբ։ Այստեղ առաջին պատուհանում տեսնում ենք սկզբի մասում info, play եւ help։ Սեղմելով info-ին մենք կստանանք տեղեկություն խաղի եւ խաղի ստեղծողների մասին։ Այս խաղը ստեղծել են Գեղարքունիքի մարզի Լուսագունդ գյուղի միջնակարգ դպրոցի Արմատ ինժեներական լաբորատորիայի սաներ Մարիատա Տոնյանը եւ Անգելինա Ասատրյանը։ Խաղը բաղկացած է երկու փուլից։ Խաղը ստեղծվել է 14/12/2024 թվականին։ Ահա, իսկ սեղմելով հետ կվերադառնանք առաջին պատուհանի։ Իսկ հետո սեղմելով help-ի վրա մենք կստանանք տեղեկություն, թե ինչպես պետք է խաղալ խաղը։ Նախ խաղի իմաստը կայանում է նրանում, որ սեղմելով կերպարին, առաջին, հավաքել բանալիները, երկրորդ, բացել դուռը, երրորդ, դուք հաղթել եք։ Սեղմենք հետ, որպեսզի վերադառնանք առաջին պատուհանին։ Ահա եւ այստեղ սեղմելով play-ին մենք արդեն կսկսենք խաղալ, սկսելով առաջին փուլից։ Փուլ 1։ Հարց 1։ Ահա։ Նշել կապարի քիմիական տարրը։ Քանի որ գիտենք կապարի քիմիական տարրը ՊԲ-ն է, սեղմելով։ Դուք վաստակեցիք առաջին բանալին։ Քանի որ մենք ճիշտ պատասխանեցինք տվյալ հարցին, առաջին բանալին վաստակեցինք, գնանք առաջ։ Հարց 2։ Ահա, հարց 2։ Նշել հիդրագիրիումի հայերեն անվանումը։ Քանի որ հիդրագիրիումի հայերեն անվանումը սնդիկն է, կսեղմենք։ Դուք վաստակեցիք երկրորդ բանալին։ Քանի որ տրված պատասխանը ճիշտ էր, երկրորդ բանալին վաստակեցինք, գնալ առաջ։ Հարց 3։ Ե՞րբ է ծնվել Դիմիտրի Մենդելեևը։ Դիմիտրի Մենդելեևը ծնվել է 1834 թվականին։ Փուլ 2։ Գտնել ավելորդը։ Ահա եւ այստեղ պետք է գտնենք տրվածներից ավելորդը, քանի որ այստեղ տեսնում ենք H2SO4, իսկ ընդհանուրի մեջ ավելորդը H2SO1-ը։ Այստեղ ավելորդը երկրորդ շարքի ամենավերջինը, քանի որ նրա ներքևի մասում ավելի տեսնում ենք գույնը ավելի բաց է, սեղմելով։ Քանի որ ճիշտ էր, կգնանք առաջ, սեղմելով այս սլաքին։ Այո, դուք ինձ հիացնում եք ձեր հիանալի խաղով։ Դուք վաստակեցիք բոլոր բանալիները։ Ձեզ սպասում է հիանալի անակնկալ դռան այն կողմում։ Go։ Ահա եւ այստեղ սեղմելով դռան կողպեքի մասին մենք կանցնենք առաջ։ Այո, դուք ցուցաբերելով հիանալի խաղ հաղթեցիք։ Շնորհակալություն։ Եվ ահա վերջ, այսքան էր մեր խաղը, շնորհակալություն։